Ռեժիսոր Սամվել Թադևոսյանի «Խոնար հերոսներ» ֆիլմաշարի հերթական 30-րդ ֆիլմը նվիրված է Դաշնակցության նվիրյալ մարտիկ Հակոբ Ռոստոմյանին։ Մարտակերտի Ռոստը, հենց այսպես էին նրան անվանում Զինակից ընկերները։ Ֆիլմի ռեժիսոր Սամվել Թադևոսյանը շեշտում է, Հակոբ Ռոստոմյանը նվիրյալ մարտիկ է եղել։ Միայն 5 տարի Մարտակերտի դիրքերում է ծառայել, իսկ պատերազմը սկսվելուն պես վերադարձել է ճակատ։ Ես կարծում եմ, որ Հակոբ Ռոստոմյանի Ռոստին նվիրված այս ֆիլմը իր խորհուրդը ունի եւ իր ճանապարհը պիտի անցնի, ինչու, որովհետեւ մենք հանդիպեցինք այստեղ բացառիկ մի սխրանքի, որը ուղակի դիմահար գնդացիրով նույնիսկ օդում թռչող վայրակթարին է վարկցում եւ ամենա ոգևորիչը եւ ամենահպարտ առիթը նա է, որ երբ որ ծանր վիրավորված է լինում ընկերոջ հետ, մարտական ընկերը Նարեկը եւ Վահեն մոտենում են, որպեսզի օգնության հասնեն, նրանց հրամայում է, կարգադրում է, որ հեռու գնացեք, գիծը վտանգավոր է։ Դաշնակցականի ընտանիքում մեծացած Հակոբ Ռոստոմյանը, ինչպես իր հարազատներն են բնորոշում, քչախոս էր, հոգատար եւ անզնորած, բայց եւ հայրենասեր ու պայքարող զինվոր։ Անկեղծանամ ձեզ հետ, որ այս ֆիլմը նկարահանելու ընթացքում ես ամբողջովին բացահայտեցի իմ որդուն։ Երբեք իր պատերազմական տարիներից որևէ բան չի պատմել։ Երբեք որևէ զինվորական համազգեստով նկար մեր տանը չկար։ Այս զոհվելուց հետո նոր իր ծառայակից ընկերները, զինվորները տարբեր առիթներով նկարներ են ուղարկել։ Պահեստազորի ավակ լեյտենանտ Վաշտի հրամանատարի տեղակալ Հակոբ Ռոստոմյանի հերոսությունների մասին ընտանիքի անդամները ավելի հաճախ նրա ընկերներից են լսել, սակայն հայրը մի դրվագի առանձնացնում։ Վերջի օրը, ամսի 27-ին, երբ որ մեկնում էր, նոր այդ ժամանակ եղբայրը հարցրեց, ասեց, «Լավ, Հակոբ, հեչ տանկ խփած կաս»։ Ասենց քմծի ծաղով ասեց, «Խի գիտես տանկ խփել այդքան հեշտ բան, հա»։ Ժամանակը եղել որ 10 ժամով նստես սպասել ենք, որ տանկը այս գծով անցնի, որ խփենք։ Տանկը ունեն, չի որ ֆիլմերում նայում եք, վերցնում ու միանգամից խփում են, հա, գործողությունները։ Առաջ անգամ իմացանք, որ այդ մի բառը լսեցինք իրենից։ Խոնար հերոսներ ֆիլմաշարի ռեժիսոր Սամվել Թադևոսյանը հետպատերազմյան Հայաստանում կարևոր է համարում ժողովրդի հոգևոր դաստիարակությունն ու պատերազմի մասնակից հերոսների փառաբանումը, հիշելու ու հիշեցնելու համար, որ հայ զինվորը ամուր է ու անկոտրում։ Ալիսա Մալկոնյան, Արթուր Տոնոյան, Երկիրն Այսօր։